վարմ է։ Համեղ է։ Կարաս ազգային սննդիցած 32-55-55 Մենք մոտ ենք ձեզ։ Ինստիտուցիոնալ ներդրողը միշտ համեմատում է առանձին փոքր երկրները իրենց հետաքրքիր չեն։ Նրանք նայում են ռեգիոնալ, արդյոք նրանք ինչպիսի մեծ շուկա են մուտք գործում եւ տվյալ երկրում ինստիտուցիոնալ իր ներկայությունը ապահովելով ինչպիսի շուկաների հասանելիություն է ունենում եւ նրանք փորձում են նաեւ տարածաշրջանային քաղաքականություն իրականացնել։ Այդ մասով մեր մրցակիցը այստեղ իհարկե Վրաստանն է, որի վերաբերալ շատ ու շատ զուգահեռներ են տարել, եւ այստեղ պետք է համեմատություն տանենք նաեւ այս առումով։ Ես հիմա կներկայացնեմ որոշ գործոններ, դուք ինքներդ կորոշեք, դուք որպես ինստիտուցիոնալ ներդրող ուր կգնաք։ Շուկայի ծավալ, հասանելիություն։ Դա ազգաբնակչության թիվն է գումարած զբոսաշրջիկների այցելուների քանակը, որը ընդհանուր երկրի մասշտաբով կարող է սպառման շուկա ապահովել, եւ նաեւ ազատ առևտրի գոտիները, որ ապահովում է այդ երկիրը իր ինքնին։ Տեսեք, առաջինը դա այն է, որ նույն Հայաստանի բնակչությունը 3 միլիոն է, Վրաստանում 4.5։ Մեր զբոսաշրջիկները 2 միլիոնից մի քիչ ավել, Վրաստանում այցելուների քանակը 8 միլիոնը գերազանցում է։ Վրաստան ունի ազատ առևտրի համաձայնագրեր թե Թուրքիայի հետ, թե Ադրբեջանի հետ եւ բնականաբար նաեւ Եվրամիության հետ ազատ առևտրի ռեժիմներ ունի։ Հայաստանի առավելությունը այն է, որ մենք Եվրասիական տնտեսական միության անդամ ենք, սակայն խնդիրը այն է, որ ընդհանուր սահման չունենք եւ այդ ապրանքների եւ ծառայությունների ապրանքների շարժը բավականին բարդացված է, որ դա այն առումով, որ դա ծախսատար է։ Երկաթգծով չեն կարող գնալ, այսինքն ճանապարհայինը Վրաստանով այդ տրանզիտային ճանապարհը բավականին թանկ է նստում եւ այդ ժամանակի տրանսպորտային ենթակառուցվածքների ոչ բավարար զարգացվածությունն ու այդ լոգիստիկայի ոչ բավարար զարգացվածությունը թանկացնում է այդ ապրանքը, եթե իհարկե չեն խոսում բարձր տեխնոլոգիական ապրանքների եւ մտավոր աշխատանքի արդյունքը։ Հետևաբար, այստեղ շուկաների հասանելիության մասով ակնհայտորեն Վրաստանը միգուցե ավելի շահական է, շահիկան է։ Մյուս կողմից, տեսեք, մենք ունենք տրանսպորտային շրջափակում խնդրահարույց ոչ բարեկամաբար դրամադրված հարևաններ, հետևաբար մեր բեռնափոխադրումները շատ թանկ լինելը, ծովին հասանելիություն չունենալը, երկաթգծի միջոցով նույն միջերկրական ծովի հասանելիության ըստեյության բացակայությունը եւս լուրջ խնդիրներ է առաջացնում ապրանքների արտահանման հնարավորությունների մեծացման առումով։ Այլընտրանքները բավականին թանկ են։ Որպես համեմատություն ասեմ, որ Հայաստանից օրինակ ապրանքներ Չինաստան հասցնելու համար դա տևում է մոտ մինչև 2 ամիս։ Վրաստանից Չինաստան արտահանելու համար դա կարող է տևել 10 օր, օրինակ։ Միանգամից Ադրբեջանով ուղիղ նրանց հասանելիությունը շատ ավելի մեծ է։ Ենթակառուցվածքները Հայաստանի եւ Վրաստանի համաձայնենք, որ համեմատելի չէ, թե ճանապարհները, թե երկաթգծերը եւ բազմաթիվ հարցեր։ Մյուսը՝ դուինգ բիզնես ցուցանիշը։ Վրաստան առաջին տասնյակում է, մենք 5-րդ տասնյակում ենք, 47-րդ տեղում ենք։ Այն Fitch-ի եւ Moody's-ի ցուցանիշները, որի մասին շատ է խոսվում, Վրաստանը եւս մեզնից 1 մակարդակ ավելի բարելավված վիճակում է, այսինքն երկրի ռիսկայնությունը այնտեղ գնահատվում այդ առումով ավելի ցածր։ Մարդկային կապիտալը, որ շատերը նշում են, որ Հայաստանը ավելի շահիկական է մարդկային կապիտալի եւ տեխնոլոգիական գծերով, այստեղ եւս լուրջ անհամաձայնություն ունի։ Վրաստանը լրջագույն բարեփոխումներ է սկսել այդ ուղղությամբ եւ արդեն 2018 թվականից Քութայիսում կառուցվում է տեխնոլոգիական համալսարան, որը նախատեսված է լինելու 60,000 ուսանողի համար։ Այն արվում է նաեւ Մյունխենի տեխնոլոգիական համալսարանի հետ համատեղ համագործակցությամբ եւ որը հավակնում է լինել տարածաշրջանային ամենահզորագույն տեխնոլոգիական եւ գիտահետազոտական կենտրոններից մեկը։ Եթե չեմ սխալվում, այս տարի արդեն պետք է ավարտված լինի, եւ հետեւաբար արդեն նրանք այսքան շեշտակի, մենք քանի տարի խոսում ենք տեխնոլոգիական համալսարանի եւ տեխնոլոգիական ակադեմիա ստեղծելու անհրաժեշտության մասին, ու այդպես էլ որևէ բան այդ ուղղությամբ ըստ էության մեծ քայլ գոնե տեսանելի մենք չունենք։ Մենք այսինքն հետ ենք նույնիսկ այս առումով, այնտեղ այդ մեծագույն բարեփոխումները արված են, մենք դեռ նոր մտածում ենք այդ ուղղությամբ անելու։ Հետեւաբար հարկային համակարգ, ավելացված արժեքի հարկը Վրաստանում 18% է, մեր մոտ 20%։ Շահութահարկը այնտեղ 15% է, մեզ մոտ 18% է լինելու հունվարի 1-ից։
Այն էլ, եթե այնտեղ այդ շահույթը չես հանում կազմակերպությունից, մնում է կազմակերպությունում 0% է։ Հետևաբար եկամտային հարկը 23 թվականին մենք նոր կունենանք 20%, գումարած նաև կուտակային վճար 5%, այնտեղ 20% է արդեն վաղուց եկամտային հարկի գծով։ Հետևաբար ևս համադրելի չէ նույնիսկ հիմնական այդ ֆունդամենտալ ուղղություններով հարկային քաղաքականության առումով։ Այսինքն հիմնական այս շեշտադրումները, եթե իմենք բերում, մենք տեսնում ենք, որ կանխատեսելի ինստիտուցիոնալ ներդրողի վարքագիծը այս առումով եւ իր ընտրությունը Հայաստանի համար մենք ինչու ենք անընդհատ շեշտադրումներ անում մեր հայ համայնքի, Սփյուռքի վրա եւ այլն, որովհետեւ բիզնեսը ախր, տեսեք, մենք կարող ենք գլուխ գովել, որ մենք գրավիչ ենք, երբ որ մենք խոսենք արդեն առանց ազգությունների, երբ որ բիզնեսմենը հիմնական շարժառիթը հայ լինելը չի, եւ եթե նա ներդրումներ անում է ոչ թե հայրենասիրական մղումներով, այլ շահույթ ստանալու համար, հետեւաբար մենք պիտի լինենք ավելի մրցունակ եւ ավելի բարենպաստ պայմաններ պիտի առաջարկենք ինստիտուցիոնալ ներդրողին համեմատած Վրաստանի, որպիսի մենք գրավիչ դառնանք։ Հետևաբար մենք պիտի ունենանք այդ ներդրումային միջավայրի բարելավման ռազմավարություն, եւ այս բոլոր ուղղություններով մենք պետք է շատ լուրջ մեծ քայլեր կատարենք, որպիսի ժամանակի ընթացքում կարողանանք առաջարկել ավելի բարենպաստ պայմաններ։ Եթե մենք դա չանենք, մենք չենք կարող ակնկալել, որ մենք կլինենք ավելի գրավիչ եւ ինստիտուցիոնալ ներդրումների հոսք կլինի դեպի Հայաստան։ Դա ինստիտուցիոնալ եւ օտարերկրյա ուղակի ներդրումների մասի, որոնք շատ կարեւոր են։ Պարոն Խաչատրյան, դուք մի նկատ առում, տեսեք, ենթակառուցվածքների զարգացման հարցում նախ եւ առաջ պետության կողմից է խոշոր ներդրում անել պետք, որ հետո ներդրողը այդ գրավչությունն էլ, այսպես ասած, հաշվի առնելով որոշի ներդրում անել Հայաստանում, բայց մենք այդ մեծ գումարները չունենք։ Տեսեք, չէ, մենք այստեղ պարք ենք անում։ Տեսեք, չէ, մի քիչ իրավիճակը այլ է։ Դուք ճիշտ եք, որ երկրում ենթակառուցվածքների կառուցման հարցում պետության անելիքն է դա, եւ հետեւաբար իսկ դա ինչի մասին։ Դա յուրաքանչյուր տարի պետական բյուջեով նախատեսվող կապիտալ ծախսերն են, որոնք պիտի ուղղվեն այո ճանապարհների վերանորոգման, կառուցման, կամուրջների, այլ ենթակառուցվածքների համար ենթակառուցվածքներ պետք է կառուցվեն առհասարակ։ Ինչու է դա կարևոր։ Դա երկարաժամկետ հատվածում բիզնեսի ծախսերն է նվազեցնում, կո ճանապարհ ծախսն է անում, հասանելիությունն է շուկաների փոխում, տրանզիտային ճանապարհներն է կրճատում եւ ավելի էժան է դարձնում։ Հետեւաբար դա երկարաժամկետ հատվածում ավելի նպաստավոր պայմաններ է ստեղծում բիզնեսի համար, դրա համար են կարևոր այդ ենթակառուցվածքների կառուցումը։ Այո, դա պետության բացառիկ իրավասությունն ու պարտականությունն է կառուցել եւ կառավարությունը ունի իհարկե այդ ընկալումը եւ քայլեր է կատարվում այդ ուղղությամբ։ Մենք ունենք բաց թողում այն կտրվածքով, որ անցած եւ 18 թվականին եւ այս 19 թվականին մենք ունենք թերակատարված կապիտալ ծախսեր եւ նախատեսված կապիտալ ծախսերը չեն արվել, բայց մյուս տարվա համար բյուջեով նախատեսված է շատ լուրջ գումարներ, աննախադեպ բարձր ցուցանիշով գումարներ կապիտալ ծախսերի, բայց մենք օրինակ այստեղ տեսնում ենք ռիսկ, արդյոք մենք ունենք բավարար կարողություններ նման կապիտալ ծախսեր կատարելու համար։ Դա լավ է, որ մենք կարևորում ենք դա եւ նախատեսում ենք այդ գումարները, բայց մենք կասկածում ենք մեր կարողությամբ, եւ դա հիմնավորված է նրանով, որ 18-19 թվականին էլի կային գումարներ նախատեսված, որոնք այդպես էլ չիրացվեցին եւ այդ կապիտալ ծախսերը չարվեցին։ Արդյոք մենք կարողանանք դրան կանել 20 թվականին, սա է խնդիրը։ Եվ ես կարծում եմ, որ այո, կառավարությունը շատ մեծ ուշադրություն պիտի դարձնի մեր կարողությունները զարգացնելու ուղղությամբ այդ կապիտալ ծախսեր կատարել, որտեղ մենք այսօր նույնիսկ չենք կարողանում կապիտալ ծախսեր անել։ Եվ որ ասում ենք, այ տեսեք, Fitch-ով եւ ենթադրենք Moody's-ով մենք ունենք վարկանիշի բարելավում, այ հիմա ներդրումներ կհոսեն։ Դա ամենևին այդպես չի, դա կարևոր ինդիկատոր է, որ օտարերկրյա ներդրողը նայում է, բայց մտածել, որ միայն այդ ֆակտորով պիտի գան, ի Վրաստանը ավելի լավ է ցուցանիշը, ավելի բարձր է, ի կգնան ընդե, հասկանում եք, նույն տարածաշրջանն է, այնտեղ կհամարեն ավելի բարենպաստ, այսինքն ակնկալել, որ միայն այդ ուղղությամբ դուք ունենաս շեշտակի մեծ հոսք, այդպես չի լինում։ Մենք պիտի ունենանք ավելի լավ վիճակ, քան Վրաստանը բոլոր ուղղություններով։